Երկու տարվա զինվորական ծառայության ընթացքում ֆիզիկական առաջադրանքներն ու անհրաժեշտության դեպքում մարտական խնդիրները կարելի է գերազանց կատարել նախ եւ առաջ կոփելով մարմինը։ Օրձիկին Զորամասի օրվա կարգացուցակի առաջին տարերն են անձնակազմի ֆիզիկական պատրաստությունը բարձրացնող ինտենսիվ պարապմունքները եւ երբեմն յուրաքանչյուրի հետ տարվող անհատական աշխատանքները։ Մարզական ավանից հետո զինվորները պարապմունքներին մասնակցում են ավելի մեծ եռանդով ու ծառայությունն իրականացնում են կրկնակի ճանասիրությամբ։ Զինված ուժերի ուսումնական զորամասերում պատրաստվում են քննություններին, որոնց մնացել է մի քանի շաբաթ։ Ուստի տեսական դասերը հիմնականում փոխարինվել են գործնական պարապմունքներով։ Շատ շուտով զորավարժանում զինծառայողները հնարավորություն կունենան մարտական հրաձգությամբ կիրառել 40 մմ-անոց ձեռքի հակատանկային նռնական հետը, բայց մինչ այդ ուսումնական վարժասարքի վրա են կատարելագործում իրենց տեսական գիտելիքները։ Այն հնարավորությունը են ձեռում իրականին մոտեցված իրադրություններում կրակվարել շարժվող կամ անշարժ զրահատեխնիկայի ուղղությամբ, ինչպես նաև կատարել ուսումնական ծրագրով նախատեսված այլ վարժություններ ու խնդիրներ։ Պարապմունքները ոչ որ պլանով նախատեսվածա շարունակվում են։ Դեռ իրանք հիմա են մասնագիտական փուլում են հիմա պատրաստության, շուտով 3-4 շաբաթյա պատրաստությունից հետո արդեն ստուգակները, քննությունները ավարտական, որից հետո իրանք կտեղափոխվեն իրանց հիմնական ստորաբաժանումները ու այն ժամանակնոր մենք արդեն արդյունքը կտենանք, ինչ արդյունք ենք ստացել մեր զինվորի հետ պատրաստության ժամանակ։ Աստել ձենքի քանդվանը։ Վարժադաշտում պարապմունքներն անցկացվում են բացազատված ուսումնական կետերում, սերժանտների ու սպաների անմիջական հսկողությամբ ու ղեկավարությամբ։ Օրինակ այստեղ կրտսեր սերժանտ Հենրիկ Եսայանն անցկացնում է ինքնաձիգի ոչ լրիվ քանդման և հավաքման նորմացույցը, որը գնահատվում է վարկյաններով։ Գերազանցը 15 վայրկյան ոչ լրիվ քանդելու ժամանակ, 17 վայրկյան լավը եւ 19 վայրկյան բավարարը, հավաքման դեպքում 25 վայրկյան գերազանցը, 29 վայրկյան լավը եւ 32 վայրկյան բավարարը։ Տվյալ ջոկի մոտ շատ լավ գերազանց արդյունքներ են ցուցաբերում, դեռևս 8-ն էլ, քանզի զենքի խափանման դեպքում զինվորը պետք է գիտակցի, ինչ խնդիր կարող է առաջացնել եւ ինչից կարող է առաջանալ այն։ Վերև Միքսել վերև Կրծեր սերժանտ Արման Մադոյանն էլ մյուս ուսումնական կետում պարապմունք է անցկացնում հրամանատարական արգվով, սովորեցնում է թե ինչպես պետք է ճիշտ նշան բռնել։ Հիմա ինքն տեղից նշան ապահում, ինձ ասում է, ես կետ եմ այստեղ նշում, հետո տեղափոխում եմ նշանը։ Ինքը ասում է, բերեմ աջ ձախ, բերում եմ իր ուսած տեղը, նորից եմ կետ դնում, ինձ 3 անգամ, հետո այդ 3 կետը պետք է տեղավորվի այս օղակների մեջ։ Ըստ դրա որոշումը իր գնահատականը։ Հիմա իր գնահատականը տեղավորում է բավարարի մեջ։ 3 Վարդի առաջ։ Վարժադաշտում ստուգարքային վարժություններ են իրականացնում ուսումնական զորամասի բոլոր կուրսանտները։ Նրանց գործողություններին հետևում են սպաները, արձանագրում թերությունները, տեղում շտկում դրանք։ Գտե սերժան մեր քոնենը պատրաստ է մարտի։ Զինծառայողների մոտ արձանագրել ենք բավականին առաջընթաց ուսումնական պարապմունքների մեջ իրենց դրսևորում են ավելի տրամադրված, ավելի կոփված են իրենք արդեն ու ավելի արդեն հիմա պատրաստությունը տանում են իրանք էլ իրանց վրա զգալով դրա կարևորությունը։ Եթե մի ժամանակ մենք էինք իրանց սովորացնում, որ բացատրում պետք է, դա կարևոր է, դա պետք է, դու պետք է սովորես, որ դա երկրի համար, ազգի, քո ծնողի համար, այսօր իրանք դա արդեն գիտակցում են։ Կարևորը նաև, որ մենք հասել ենք այսօր նրան, որ մեր զինվորի ինքնագիտակցության մեջ մտել է, որ իր պատրաստությունը դա երկրի, ազգի, ժողովրդի ու իր ընտանիքի համար է։ Ստուգողական հրաձգային վարժություններ են իրականացնում ուսումնական գումարտակիր հրաձիգները։ Ապագա սերժանտները սովորում են պաշտպանական մարտում տարբեր դիրքերից կրակի վարման եղանակները։ Շարքային Չլինգարյանը պատրաստ է մարտին։ Կանգնած և շարժվող թիրախների ուղությամբ ստուգողական հրաձգային վարժությունն է կատարում շարքային Մամբել Չլինգարյանը։ Ավելի քան 3 ամիս է, ինչ զինվոր է, լավ է պատկերացնում իր հետագա ծառայության բարդությունները։ Կրակային այս ստուգարքի արդյունքներն էլ գերազանց գնահատվեցին։ Շատ բան ենք հասել սովորել, թե ինչպես պետքավ ճիշտ կրակել։ Առաջի երկու պատրոնից խոսում չունեցա, հետո դիրքը փոխեցի, արդեն երրորդ պատրոնից խոսումներ ունեցա։ Երկու թիրախ խոցեցի։ Շարքային Մելքոնյանը պատրաստ է մարտի։ Մեր զինվորները այսօր ձգտում են ավելի շուտ գնան դիրքեր, ավելի շուտ միանան մնացած զորքերին։ Կար ժամանակներ առաջ սեպտեմբերի 13-ի դեպքերը ևս մեկ ապացույց էր, որ մեր զինվորները
անձամբ անհատական խմբակային մոտենում էին ու խնդրում էին, որ իրանց տանային առաջնագիծ, տանային իրանց մնացած ընկերների հետ ծառայությունը շարունակելու։ Դա արդեն իսկ նշանակում է, որ իրանք չեն խուսափում, իրանք պատրաստ են, իրանք պատրաստվում են, հոգեբանորեն կայուն են մեր ազնագազմը։ Ամփոփիչ ստուգարկներից հետո ուսումնական գումարտակի բոլոր զինվորները ծառայությունը շարունակելու են այլ զորամասերում, որոնք ընտրել են դեռևս ամրանը վիճակահանության միջոցով, կծառայեն արդեն որպես սերժանտ, արդեն որպես ջոկի հրամանատարներ։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։